ամբողջ գիշեր ինձ ծեծեց, խոշտանգեց ու երբ որ առավոտյան լույսը բացվեց, ինձ ասում է վեր կաց տանից գնա։ Հել ու գնա տնից, բայց բնական է այդ գորգորոցից, այդ ամեն ինչից հետո դուռը փակվում էր իմ վրա։ Իսկ այդ պահին հել գնա ջերմոցների կատյոլ անջատողը ես էի, այսինքն ես կաչագար էի այդ տան մեջը։ Երբ որ Աննա ջան գնում էին հարսանի, գնում էին խնջույքի ամենտեղ, ինքը երեխեք հետ գնում են։ Ես պետքա մնայի տուն, ես կատյոլ նայողն էի, ես ծաղիկ խաղողն էի, սա հոգսը ինչ որ կա, բայց իտոգում ես ոչ մի բան չեմ անում, ամեն ինչ ինքն է անում։ Խոսքով, այտենց կռիվ եղավ, ծեծեց եւ այլը, հենց դուռը բացվեց, ինքը գնաց կատյոլները, որ պետքա անջատի, ես այդ պահին դռան այդ արանքով սենց սղոսկացի էլի մի կերպ, բայց դե քանի որ 4 կողմը ցանկապատարած, բնականա չէի, հարևանի հայաթով, տապուճկիկով, սենց մագլցել եմ ահագին, իջել եմ այն մի հարևանի հայաթով, հետո այն մեկի հարևանի հայաթով, սենց 2-3 հարևանի հայաթներով սենց անցել եմ, առավոտը 6-ին 6-ներ, 5-ներ չեմ էլ հիշում, ու տենց ես ոտքով հասել եմ մինչև առյուծ արքա, մալացյա ոնց են ասում, այդտեղ